Բարերեք ու հարգելի ռուստադիտող, եթերում ռևոլյուցիայի հերթական թողարկումն է։ Անցած շաբաթ համացանցում եւ լրատվամիջոցներում ամենաակտիվ քննարկող թեմաներից մեկը վերաբերվում էր Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանի մասնակցությամբ տեղի ունեցած մի միջադեպի, երբ վերջինս փրկեց ինքնասպանության փորձ կատարող 32 ամյա մի երիտասարդի։ Ընդ որում գնահատականները եւ համացանցում եւ լրատվամիջոցներում շատ հակասական էին Երիցյանին ուղված գովասանքի խոսքերից, մինչեւ կասկածներ, որ տեղի ունեցածը բեմականացում էր քննագովազդի նպատակով արված PR քայլ։ Այս եւ այլ հարցերի շուրջ այսօր մեր տաղավարում կզրուցենք արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանի հետ։ Արմեն Երիցյան, իրավաբանական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, կոչումը գեներալ-մայոր, ծնվել է 1960 թվականին Երևանում, ավարտել է Երևանի Կիրովի անվան թիվ 12 միջնակարգ դպրոցը, 1979-ից 81 թվականներին ծառայել է խորհրդային բանակում, 1986 թվականին ավարտել է ներքին գործերի նախարարության Կալինինգրադի միլիցիայի դպրոցը, 1990 թվականին ավարտել է ԽՍՀՄ Վոլգոգրադի ներքին գործերի նախարարության բարձրագույն քնչական դպրոցի իրավագիտության ֆակուլտետը, 1982-ից 2010 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության համակարգում, արտաքին ծառայության միլիցիոներից մինչև Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալի պաշտոնում, 2010 թվականի մարտից Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար է, գիտական 100 հոդվածների և 13 մենագրությունների հեղինակ է, Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից արժանացել է արիության մեդալի, ինչպես նաև պարգևատրվել է գերազանց ծառայության համար, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի կողմից արժանացել է Մխիթար Գոշ մեդալի, լեռնադահուկային սպորտի Հայաստանի ֆեդերացիայի նախագահն է, ամուսնացած է, ունի 2 դուստր, 3 թոռ։ Բարերեք, պարոն Երիցյան, շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք կրկին մեզ։ Պարոն Երիցյան, պատմեք ի վերջո ինչ տեղի ունեցավ, ինչպես դա եղավ։ Ես ճիշտ ասած գտնում եմ, որ այդ մասին ընդհանրապես չպետք է խոսենք, որովհետև դա յուրաքանչյուր տղամարդ, յուրաքանչյուր ղեկավար, որ լիներ իմ փոխարեն, նույնը պետք է աներ ինքը։ Վարչապետի մոտ խորհրդակցություն էր, որտեղ քննարկվում էր տեսչության բարեփոխումները, և ես վերադառնում էի աշխատանքի վայր, տեսա մի երիտասարդ կանգնած, որ այնտեղ ուզում էինք ինքնասպանություն գործել, իմ քայլը որը պետք է լիներ, ես պետք է կանգնեի, որից հետո եթե նախարար արդեն գալիս է դեպքի վայր, ինքը պետք է արդեն ղեկավարի այդ ամենը, և ես երիտասարդի հետ փորձեցի խոսել, բացատրել, որ ինքը սխալ է գործում, և կարծում եմ ստացվեց մեր խոսակցությունը, և ինքը ինձ հավատաց, և մենք միասին գնացինք ինձ մոտ, ինձ հետ միասին նաև եկավ Դավիթ Հաշինյանի բաժանմունքի պետը, ոստիկանության աշխատակիցները, և այնտեղ մենք միասին զրուցեցինք, ես բացատրեցի երիտասարդին, որ ինքը պետք է գնա անպայման ոստիկանության շենք, և այնտեղ բացատրություն տա, հետ է եղել հիմնականում, բայց այն մեկը, որ ասում է ճիշտ է արել, մեկը սխալ է արել, դա կարծում եմ իրենց անձնական կարծիքներն են։ Պարոն Երիցյան, դուք առանձնազրույց ունեցաք այդ երիտասարդի հետ, 32 տարեկան էր, որքան հիշում եմ, և ինչն էր պատճառը, բուն պատճառը, և այս տարակարծությունների պատճառը նաև այն էր, որ տարբեր գնահատականներ հնչեցին, ինչու էր երիտասարդը սպիտակ կտորով փակել դեմքը, ինչու այդքան կարճ տևեց համոզելու պրոցեսը, շատ արագ կներեք, որ ստացվեց եւ արագ եղավ, որտեղից հայտնվեցին կամերաները, հա, այնտեղ կամերան ընդհանրապես եղել, այնտեղ հեռախոսով էին նկարում, ես տեսա հետագայում, որ հեռախոսով էին նկարում, մի քանի օքե, բայց դա հետո եմ իմացել, որ դա հետ նկարանումներն են, որ հետ վերեցին նաև, հետո մենք ենք տեսել նաև, որից հետո, բայց ընդհանուր առմամբ գիտեք, այնպես ստացվեց, որ ես կարողացա իրեն բացատրել, որ սխալ է գործում, շատերը ասում են, որ դա ինքնասպանություն գործող մարդ չէր, դա ինքնասպանություն չէր անելու, կամ եւ ասում են, որ պետք է այնտեղ ես սպասեի, մասնագետներ գային, եւ այլ եւ այլ, բայց կարծում եմ, որ իմ որոշումը շատ ճիշտ էր, և այնտեղ ես պարզապես իրեն բացատրեցի, որ
օգտակար կլինեմ իրեն աշխատանքի հետ կապված, ինքը լուրջ խնդիր ուներ, ասում էր, որ լացում եւ ասում էր, որ մի փոքրիկ երեխա ունեմ 10 ամսական, մյուսը շուտով կծանվի, պարտքեր ունեմ եւ այլ եւ այլ։ Ես ասացի, որ ես այդ ամենը կստուգեմ, եթե դու ճիշտ ես ասում, աշխատանքի հարցը կլուծեմ եւ այնպես կանենք, որ այդ մարդիկ, ով ում դու պարտքես, մի քիչ կսպասեն եւ նաև երևի թե մարդիկ կլնեն, որ կոգնեն կո պարտքերի հետ կապված, այնտեղ մոտավորապես $10,000 չավի պարտք ուներ ինքը, հետ է եղել հիմնական մուրիշ, այնպեսի արտարոց մի բան չի եղել, և ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ով էր լիներ իմ փոխարեն նախարարներից, յուրաքանչյուրն էլ այդպես կգործեր, և այնտեղ նաև ինձ մեղադրում են, որ ոստիկանները ինչի, այսպես ասած, ենթարկվեցին ինձ, գիտեք, եթե այնտեղ լիներ ոստիկանության պետը կամ ազգային անվտանգության կամ պաշտպանության նախարարը, կարծում եմ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները կենթարկվեին որոշակիորեն ուժային կառույցներով, ես ուզում եմ ասել, որ այնտեղ ոստիկաններն էլ շատ լավ ճիշտ իրենց պահեցին, եւ գտնում եմ, որ դա մի քայլ էր, որ յուրաքանչյուրս պետք է ի վերջո ինչ աշխատանքի հարց ուզեցիք։ Գիտեք, հիմա այնտեղ մի քանի իմ ընկերներից մի քանիսը արդեն առաջարկել են աշխատանքի, ինքը ասաց, որ ինչ-որ ատամնատեխնիկա ավարտել է, բայց հիմա դիպլոմի հարցն է, դիպլոմը դեռ չկա, եթե դիպլոմը չեղավ, իհարկե պետք է այնպիսի մի աշխատանք գտնենք, որ դիպլոմը մի կողմ նորմալ մասնագետ է, նորմալ մասը ինքը ասաց չի աշխատել, այդ առումը այդ ուղղությամբ ինքը չի աշխատել, բայց ես գտնում եմ, որ աշխատանքի կտեղավորենք, ես խոստացել եմ, ես խոստումս կկատարեմ։ Պարոն Երդյան, չեք կարծում, որ ես համաձայն եմ, նախ Արմեն Երդյանը չգիտեմ ինչքանով PR-ի ինքնագովազդի կարիք ուներ, որովհետև այս քննարկումներում ես կարդում էի նաև համացանցում, ինչպես էին գնահատում նախարարության աշխատանքը, առհասարակ նաև ոստիկանության տարին, ոստիկանությունում աշխատած տարիներից իր աշխատանքը, եւ միակ, այսպես ասեմ, այիպ նշվում էր, որ ամենավատն էն է, որ օրինաց երկրի սակսիցիոնից է մնացածը, բայց ուզում եմ հասկանամ նաեւ, չեք կարծում, որ նման նախադեպերը, երբ որ այս ուզենք թե չուզենք բոլորը տեսան, եւ այլն, շատերը կլինեն, որոնք նման քայլով կփորձեն ուշադրություն հրավիրել իրենց նկատմամբ։ Չէ, ես չեմ կարծում, որովհետեւ գիտեք, դա մինիմում տականկություն է մեզ համարում, այսինքն ինչ պետք է անենք, համար մեկ երիտասարդ գտնես, որ համոզը ստանես, այնտեղ կանգնացնես, որ ինչ-որ PR-ը անես։ Չէ, նկատի ունեմ, որ մարդիկ կլինեն, որոնք իրենց նկատմամբ, իրենց ցավի, պրոբլեմի նկատմամբ ուշադրություն հրավիրելու նպատակով կարող են այդպիսի, օրինակ, ինչ-որ քայլեր անել։ Իհարկե, կարող այդպես էլ լինի, ես չեմ կարող բոլորի փոխարեն ասել, բայց միանշանակ ես գտնում եմ, որ գիտեք, այսօր իմ անձնական կարծիքն է, որ այսօր ամենավատ վիճակում գտնվում են ղեկավար անձինք, նախարարները, պաշտոնատար անձինք, որովհետև բոլոր կողմերից քարկոծում են, չգիտես որը անես, որը չանես, որն է ճիշտ, որն է սխալ։ Եթե չանեիք, չկանգնեիք, ես ասենք, հա, եթե չես կանգնում, կասեն փախա, վախեցավ, անտարբեր եղավ, եթե ես կանգնեի, այնտեղ ասեի, գիտեք ինչ, սպասեք մասնագետները թողան, կասեն այս մարդը ընդհանրապես որոշում չի կարողանում կայացնել, դրա համար գալիս է մի պահ, որ անկախ քեզանից դու մտածում ես որն է ճիշտ արդեն, գիտեք, պետք է յուրաքանչյուր քայլ, եւ կարծում եմ ամենակարևորը, որ ղեկավարը պետք է կարողանա որոշում կայացնել, տվյալ պահին իմ որոշումը եղել է հետևյալը, որ սա ճիշտն է, ես պետք է երիտասա, եւ այդ պահին դու պետք է լինես, այսպես ասած, հավասարը հավասարի հետ, ոչ բարձրունքից խոսես, ոչ էլ այսպես խնդրողի դերում լինես, մեր խոսակցությունը այդպես էլ ստացվեց, եւ մյուս օրը, որ ինքը եկավ ինձ մոտ, համարը ոչինչ չէր հիշում, եկավ արդեն թրաշված, սիրունիկը, կարգին նորմալ տղա է, եւ շնորհակալություն էր հայտնում, որ ամենից ինչու էր փակել դեմքը, ասում, որ կինս հղի էր, որ գիտեմ մի անգամից առաջի հերթին ինքը այսպես ասում էր, հո Շամշանը այստեղ չի, ես էլ բացատրեց, ասի հիմա լիքը Շամշաններ կան, հիմա որ մեկը, որ մեկն ես դու արցնում, չգիտեմ, բայց ինքը վախենում էր, որ կարողա կինը տեսներ, եւ քանի որ ինքը հղի է, կարող պրոբլեմներ ունենալ, հիմնականում դա է իր բացատրությունը, այդպիսին էր։ Պարոն Երդյան, այ գալիս է հաղորդման նկարահանմանը, եւ Թումանյան փողոցով է անցնում Տերյան պրոսպեկտ հատվածը, ես տեսա նորից քաղաքապետարանը քանդում է շատ լավ որակի ասֆալտը, ու այդպես է վերջերի շրջանում, էլի
ասենք թե բավական լավ ասֆալտապատ փողոցներ են քանդվում, նոր ասֆալտներ քանդվում են եւ նորից են կրկին վերանորոգվում, չգիտեմ ինչ է։ Ու մտածում էի, օրինակ ասենք բազմիցս քննարկվել է կամուրջներում, կամուրջները ցանցապատելու, հա ցանցով ծածկելու խնդիրը, որտեղ այս օրերին այս դեպքը եւս առիթ դարձավ, որպեսի մարդիկ խոսեն, ինչու հերթապահություն, հերթապահողներ չլինեն արտակարգ իրավիճակներից կամ ոստիկանությունից, որտեղ դեպքերը հաճախակիացել են, որպեսի կանխեն, բայց ամենաառաջնային հարցը, ինչու չեն ցանցապատվում, եւ միշտ այս հարցը քննարկելիս պետական աթյաններից ասում են, որ միջոցներ չկան։ Այ գալիս է ու տեսնում է, ասենք թե նորմալ ասֆալտը քանդում են, տարբեր կարծիքներ են ճում, փողեր են լվանում եւ այլն։ Ինչու նման քայլեր չեն ձեռնարկվում կանխարգելելու եւ փողերը ծախսվում են, ասենք միտքնվում են, այսպես միտքն ասած, ցանցերի միտքն եմ ուզում հասկանալ։ Ինչ պաշտպանիչ դեր կկատարի։ Պաշտպանիչ դեր կատարում է, եթե մենք ունենք մի 3-4 հատ այսպիսի տեղեր, որտեղից այդ որ կարող են իրենց մարտիկ, բայց այն շենք շինությունները, բարձրարարք շենքերը ինչ են կանելու։ Այսինքն այնպես չի, որ եթե մարդը ուզում է ինքնասպանություն անել, ինք իր հույսը միայն Կիևյան մոստն է կամ ինչ որ մյուսն է։ Հասկացա, բայց գոնե դրանք կարելի է փակել։ Չկարելի է փակել, բայց այստեղ ես ուզում եմ շատ միջոցներ են պահանջվում դրա համար։ Չէ, իհարկե շատ միջոցներ չեն պահանջվում, բայց այստեղ ես գտնում եմ, որ նպատակահար մարությունը պետք է քննարկվի։ Տեսնենք, եթե այստեղ արվեց, այդ մարդը չի բարձրանա 10-րդ հարկ կամ 5-րդ հարկից իրենք, բազմաբնակարան շենքերը 7000-ից ավելին են։ Եվ բացի բազմաբնակարան շենքերը, մենք ունենք տարբեր տեղեր բարձրունքներ, որտեղից կարող են գնալ իրենց գցել։ Քննարկը դա կարելի է քննարկել։ Որպես արտակարգ իրավիճակների նախարար եմ հարցնում, որովհետև գոնե 911 ծառայության շնորհիվ դուք անընդհատ առնչվում եք տարբեր պրոբլեմների։ Ինչն է պատճառը, որ մարդիկ դիմում են նման քայլերի, ընդ որում շատ հաճախ երիտասարդներ։ Գիտեք, պատճառները տարբեր են եւ դա հատուկ գիտություն է, որ ընդհանուր առմամբ ուսումնասիրվում է եւ հիմնականում կենցաղային խնդիրներ են լինում, հիմնականում կենցաղի հետ կապված, մեկի սերը չի ստացվում, մեկը գումար չի ունենում, մյուսը մի այլ բան, բայց հիմնականում կենցաղային խնդիրներ են։ Ինչ պետք է արվի։ Կենցաղային նկատի ունենք սոցիալական պայմաններ։ Սոցիալական կենցաղային, այո, ի սոցիալական պայմաններն են շատ-շատ լինում են երիտասարդներ, որ այսպես ասած սիրահարվում են եւ փոխադարձ չի լինում, ինքնասպանության են գնում։ Բայց ինչու տարիներ առաջ այդ սիրահարվածությունից չէին նետվում։ Տարիներ առաջ լինում էր, գուցե մենք չէինք ուսումնասիրում այն ժամանակ, մենք էլ էինք երեխա, չգիտեինք, որ այդպիսի պրոբլեմ եւ խնդիր կա եւ չէինք ուսումնասիրում, բայց այդ խնդիրը միշտ էլ եղել է, ինքնասպանություններ են եղել, այն ժամանակ էլ եղել է եւ լինելու է, դրա համար պետք է մենք այնպես անենք, որ երիտասարդները, հիմնականում որ դուք ասում եք երիտասարդները, որ իրենք էլ հասկանան, որ դա չի փրկությունը, դա թուլության նշան է, դա պետք է իրենք հասկանան, որ պետք է պայքարել։ Նույնը ես երիտասարդին էի բացատրում, որ դու պետք է պայքարես, հետո դու հիմա դեմքդ փակել ես, բայց վաղ մյուսօր իմանալու ես, իմանալու են ով է, կինը տա իմանալու, կինը տնտանիքդ ու իրենց ովը պահելու, դրա համար պետք է այդ ուղությամբ էլ նա պան Եթյան, երիտասարդները սիրո կամ կենցաղային ինչ որ հողի վրա տարեց մարդիկ են, նաև հասուն նորմալ մարդիկ են, չափահաս մարդիկ են, նաև այդ քայլին դիմում ստիպած ճարահատյալ կամ չգիտեմ ինչի ստրտված։ Օրինակ ինձ հետաքրում է, երբ որ նախարարներով կառավարության նիստ է արվում, տարբեր քննարկումներ են լինում, նման հարցերը քննարկվում են, որովհետև դրանք որոշակի քանակ են կազմում։ Այսինքն այնպես չի, որ մի օրինակ է, այլ մենք հաճախ ենք լսում։ Չէ, կառավարության մակարդակով ես չեմ հիշում, որ պիտի հարց քննարկվի, բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ տվել հարցի շուրջը ուզում հասկանալ գերատեսչությունների ղեկավարները իրենց մեղքի բաժինը տեսնում են այս հարցում, ես ամեն ինչ տարբեր են լինում, այսպես ասես, որ մեղք ունեն գերատեսչության ղեկավարները, կարելի է յուրաքանչյուր, այսպես ասած, խնդիր գցել գերատեսչության ղեկավարների վրա, եթե այս խնդիրը կա, բայց գիտեք, դա անձը, որ որոշում է կայացնում, որ պետք է ինքնասպանություն անի, դա պետք է լինի յուրաքանչյուրին անհատական մոտեցում, պետք է ուսումնասիրվի, այդ խնդիրը կա եղել է եւ դա պետք է ուշադրության կենտրոնում պահվի, դուք ճիշտ եք ասում։ Ես էլ կարող եմ դա ուսումնասիրել, ես էլ իմ գործընկերներին ներկայացնել, որ այդպիսի խնդիր կա, որովհետև այս խնդիրը քննարկվելա տարբեր գերատեսչություններում, բայց ընդհանուր որ կառավարության մակարդակով քննարկվի, կարծում եմ դա կարելի է անել։ Իդեպ նոր հիշեցի, որ սա երկրորդ դեպքն է, որ դուք փրկում եք
մարդկանց կյանք եւ Սևանում չեմ խեղդ, վեց խեղդվողների կյանք էիք բրկել, հիմա սա պատահականություն է, թե 2011 թվին կարծում եմ, որ լավ է, որ մոռացել են, թե չէ կասեն, ահա այս մի դեպք եղավ, սա նույնը եղավ, հիմա ես Էռնեկ եմ տալիս, որ հանկարծ երրորդ դեպքը չլինի այդպեսի, ես գնամ հիմա տեսնեմ մեկը միտեղ կանգնած մի բան, ասենք Լեռնա դահուկային սպորտի ֆեդերացիայի նախագահն է, օրինակ ասենք ձմռանը ինչ որ մեկը փրկության կարիք ունի, չի իհարկե, մենք այնտեղ այնպես է, որ սպորտի մեջ շատ է լինում, այնտեղ դահուկշելու շատերին ենք փրկում, մեզ են փրկում, Սևանում էլ չէ 6 հոգի, այո, բայց ընդհանուր առմամբ ես գտնում եմ, որ այնտեղ էլ նույնն է եղել, եթե դու տեսնում ես, որ մի մարդու դու կարող ես օգնել, ինչի չպետք է օգնես, այդտեղ էլ կարող, այնտեղ Սևանում էլ չէ, ես էլ կարող եի չտեսնել, բայց քանի որ տեսնում ես, դու գնում ես, դու գործողություններ ես անում, գիտեք, այդ դեպքի այդքան մարզականք չստացավ, ինչքան այս մեկը։ Ինչից էր դա։ Ես չգիտեմ։ Չուզողները, ովքեր են ձեր չուզողները։ Վատը, գիտեք, ես որտեղ եմ տեսնում վատը, որ երիտասարդներն են, կան, դեր նայում ենք, տեսնում ենք, երիտասարդ ուսանող աղջիկ տա գրում են, որ գիտեք, ինքը բերել է, կապել է եւ այլն, ինքն է արել։ Այդ երիտասարդը թե՞ երիտասարդ տղա կամ աղջիկ է այդ մասին գրում, նայում մտածում ես, դա գիտեք, վտանգավոր է արդեն։ Այսինքն երիտասարդները, որ այդպես մտածում են, դա նշանակի դա ինչ որ ուղղի մի մասում այդպիսի միտք ունեն իրենք, որ կարող են իրենք ասել, այնքան են իմիտացիաները մեր կյանքում, որ նրանք այլևս չեն հավատում, չգիտեք, դա էլ շատ վտանգավոր է, երիտասարդը որ սկսում է արդեն հանձնվել, դա վտանգավոր է, երիտասարդը պետք է տեսնել, տեսնի եւ լավը եւ վատը, ինչ է նշանակում դու միայն այսպես ասած վատն ես տեսնում, կարծում եմ որ դա կանցնի եւ երիտասարդները պետք է վստահեն մեզ ղեկավարներին, այսինքն տարիքով մարդկանց ղեկավարներին պետք է երիտասարդները վստահեն, օրինակ ես բարձրագույն ուսումնական հաստատություններում դասախոսություն եմ կարդում եւ երիտասարդների հետ շատ եմ շփվում, իրենց հետ խոսելը ստացվում է, իրենց հետ կարողանում ես կիսվել, բայց պետք է բոլորին չեն կարող վստահել, ի վերջո երիտասարդները հասուն մարդիկ են, մտածել գիտեն, տեսնում են ի վերջո, եւ շատերի գործողություններից վերաբերմունք է հետևում, ես ինչպես օրնակից եմ, խոսքը եւ գործը մեր երկրում միշտ չի որ համապատասխան, դե դա արդեն պետք է իրենք նայեն, տեսնեն, սովորեն, լավը թող սովորեն, գիտեք գնահատական տալիս են, բայց հիմա գնահատականը որ տալիս են ձեզ հետ հետաքրքիր է զրուցելը, դուք գրագետ մարդ եք, օրինակ ես կարող եմ օրինակը բերել Գրիբայեդովի, ասենք Գորիա Տումա Երևանցու լեզով ասած, խելքի ձեռքը կրակն անգել, այնտեղ ասում է չասկում մենախոսությունը, որ ասում է դատավորները ովքեր են, սա շատ կարևոր է, դատավորները ովքեր են, հիմա ինձ գնահատական են տալիս, եթե տալիս է մի մարդ, որ ես գիտեմ այդ մարդու գնահատականը ինձ համար շատ կարևոր է, դա ես կարող եմ ընդունել, բայց որ մի երիտասարդ չճանաչելով քեզ ինչ որ անհետ այդ բաները ասում, դու արդեն այստեղ անկախ քեզանից մտածում ես, որ ինչ-որ մի բան այդ չի այդ երիտասարդի մոտ։ Հայրենցյան, մի մեղադրեք, որովհետև այսօր PR տեխնոլոգիաները այնքան մեծ տեղ ունեն մեր կյանքում, եւ բոլոր նախարարները եւ պաշտոնյան բոլոր պաշտոնյաները օգտվում են այդ տեխնոլոգիաներից, եւ կրկնում եմ, շատերի գործունեությունը այնպիսի գործունեություն են վարում, որ ոչ միայն երիտասարդները, հասարակությունը ունի այսօր վստահության դեֆիցիտ, կա բարձրաստիճան պաշտոնյայի հանդեպ, այնպես որ պետք է հասկանալ պրոբլեմը որտեղից է։ Պարոն Եթյան, վերջերս օրեր առաջ կարելի ասել կառավարության որոշումով Ստեփան Ավանի օդանավակայանը տրվեց արտակարգ իրավիճակների նախարարությանը, կարող եք բացատրել ինչ ծրագրեր են, կարծեմ ես ինչքան հասկացա փոքր ավիացիան ուզում եք զարգացնել, հա, այդտեղ այստեղ ծրագրերը հետեւյալն են, մենք մեր ռուս գործընկերների հետ եւ ընդհանուր առմամբ միջազգային կազմակերպությունների հետ լուրջ աշխատանքներ ենք տանում ավիացիա ունենալու կապակցությամբ, ես կարծում եմ որ դուք էլ ինձ այդ համամիտ պետք է լինեք, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը առանց ավիացիայի հնարավոր չէ, այնտեղ գիտեք անտարային հրդեհներ են լինում կամ առաջին օգնություն, այսուհետ ուղաթիռներով եք փրկելու, եւ ուղաթիռներով եւ ինքնաթիռներով, եւ կարծում եմ որ 2014 թվականին մենք արդեն պետք է որ ունենանք շատ լուրջ ավիացիա, այստեղ մեր հումանիտար կենտրոնը, որ մեկը Բալահովիտում է, մյուսը այստեղ է լինելու, մեր ռուս գործընկերները նույնպես պատրաստ են մեզ օգնել ուղաթիռներով եւ ինքնաթիռներով, այսօր ես գտնում եմ որ սա համար մեկ խնդիրներից մեկն է մեզ համար,
Որովհետև հիմա չկա մի այնպիսի երկիր, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը չունենա ավիացիա։ Մենք երևի վերջինն ենք եւ մենք էլ կունենանք։ Իսկ ինչու ասենք հենց արտակարգ իրավիճակների նախարարությունը, որովհետև ունենք ավիացիան։ Որովհետև մեր խնդիրները ուրիշ են, մենք մեր ավիացիան պետք է ունենանք, մենք մեր խնդիրները կատարենք, որովհետև ուղղակի փրկարարական աշխատանքներով երկրներին օգնություն, մեր երկրին հումանիտար օգնություն եւ հումանիտար օգնություն եւ ընդհանրապես փրկարարական աշխատանքներ կատարելու համար մեզ ավիացիան անհրաժեշտ է։ Այսինքն միայն օգնության նպատակով։ Հա, իհարկե, մեր ոլորտի հետ կապված։ Սովորական չվերթների վարան չի իրականացվել։ Չէ, ասու թող մարդիկ իրենց գործով զբաղվեն, մենք մեր գործով ենք ուզում զբաղվել։ Նույնը նաև վերաբերվում է Բալահովիտի ռազմավարական կենտրոնին։ Բալահովիտում հումանիտար կենտրոնն է, որտեղ երրորդ երկրների համար օգնություն կամ մեր երկրի համար այնտեղ տեխնիկական վերազինումը, տեխնիկական հագեցվածությունը եւ ասենք անկողնային պարագաներ, եթե աղետ է լինում միտեղ մենք օգնության գնանք։ Հատկապես հավաքական անվտանգության պայմանագրի երկրների եւ հավաքական, այո, դա ընդհանուր արվում է հիմնականում Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության հետ եւ մենք այնտեղ, բայց դա չի նշանակում, որ մենք մյուս երկրներին չենք օգնելու։ Իդեպ ձեզ մեղադրեցին, որ այս պայմանագրի կնքումից հետո, երբ որ նմանավանդ Բորտյուժան եւ դուք հայտարարություններ արեցիք Ստեփանովանի օթանականի եւ Բալահովիտի հետ կապված, մեղադրեցին, որ դարձյալ ահա սա այս ամենը շխարշ է, այդ մարդասիրական ծրագրերը, օգնությունները եւ այլն, եւ կրկին տալվում է ռուսներին այդպիսով։ Չէ, ոչինչ, մենք ռուսներին չենք տալիս, հակառակը իրենք են վերում մեզ օգնում են։ Ինչն ենք տալիս մենք ռուսներին, ոչինչ։ Դե կարգավիճակով մնում են նախարարությունը, բայց օգտագործելիության կիրառական նշանակությամբ։ Նախարարը, արտակարգ իրավիճակների նախարարը Հայաստանի Հանրապետության իրավունք ունի կայացնել որոշում, որ երկրին օգնություն տալ առանց մեր ռուս գործին, իրենց հետ մենք համաձայնեցնում ենք, բայց որոշում ենք իրենք եթե օրինակ մերժեն այսինչ երկրին օգնություն ցուցաբերել, դուք ինչ են կարող ասել։ Գիտեք, իրենք կարող են կարծիք արտահայտել, բայց ընդհանուր որ մերժեն, թույլ չտան, այդպիսի բան չի կարող լինել, որովհետև մենք առանձին երկիր ենք եւ որոշում ենք կայացնում ինքներս։ Իդեպ ինչպես եք վերաբերվում Մաքսային միության հնարավոր անդամակցությանը Հայաստանի։ Շատ դրական։ Դրական, որովհետև ընդհանուր առմամբ ես այդտեղ ված բան չեմ տեսնում։ Մեր միշտ մեր ռուս գործընկերները, մեր բարեկամները ռուսները եղել են մեր կողքին եւ դա չի խանգարում, որ մենք մյուս երկրների հետ, Եվրոպայի կամ ՆԱՏՕ-ի մյուս երկրների հետ լավ հարաբերությունների մեջ գտնվենք։ Բայց ընդհանուր առմամբ ես շատ դրական եմ տեսնում, այստեղ մենք այն երկիրն ենք, որ Ռուսաստանի հետ եղել ենք եւ պետք է լինենք միշտ լավ հարաբերությունների մեջ։ Պարոն Ելցյան, այ օրինակ եթե Եվրոպայի հետ ասոցացման համաձայնագիրը ստորագրվեր, դուք ինչ դիրքորոշում կունենայիք եւ արդյոք հրաժարական կտայիք, եթե օրինակ ունեք այս տեսակետը։ Չի, ինչի՞ պետք է հրաժարական տայի։ Ես ծառայում եմ իմ երկրին, եւ թե իմ երկիրը գտնում է, որ եւ Եվրոպայի հետ պետք է լավ հարաբերությունների մեջ լինենք եւ Ռուսաստանի հետ, դա ի՞նչ է խանգարում։ Մեկ ուրիշի չէ։ Ռուսական կողմն որոշում եմ տեսնում եւ եթե Չէ, ես ընդհանրապես ասեմ ձեզ, որ մենք արտակարգ իրավիճակների նախարարությունը շատ լավ հարաբերությունների մեջ է գտնում եւ ՆԱՏՕ-ի հետ եւ ՄԱԿ-ի անդամ երկրների հետ եւ մենք Հյուգոյի գործողությունների ծրագրով այն 168 երկրների մեջ ենք, որ բոլոր այդ հանձնարարականները եւ առաջարկությունները, որ եղել են, մենք կատարել ենք եւ գնում ենք առաջ եւ շարունակելու ենք գնալ առաջ։ Մեկը միս ինչի խանգարում, կարծում եմ մեր երկիրը պետք է ամեն ինչ անի, որ կարողանա յուրաքանչյուր երկրից ինչ-որ մի բան սովորի կամ ինչ-որ մի օգուտ քաղի երկրի համար։ Պարոն նախարար, 911 ծառայությանը, այդ օգնության ծառայությանը հիմնականում քաղաքացիները ինչպիսի հարցերով են դիմում, որովե ինչ-որ մոնիտորինգ արվել է ահազանգերը, ինչ կարգի ահազանգեր են։ Օրվա ընթացքում ստանում ենք 6-ից 8000 զանգ։ Իհարկե մոնիտորինգ արվում է եւ հարցերը այնպեսի տարբերվում են մեկը մյուսից, հիմնականում լինում են եւ կապված փրկարական աշխատանքների հետ, շատ ժամանակ զանգում են, մեկի դուրն է փակվել, մեկի տան մեջ, Երևանում շատ կան նաեւ դեպքեր, որ օձ կա տան մեջ, բայց ընդհանուր առմամբ լինում են, որ ասում են եկեք մեր մաթեմատիկայի խնդիրը լուծեք, երեխան զանգ է տալիս, չեմ կարողանում, եկեք լուծեք իմ մաթեմատիկայի խնդիրը։ Եվ ինչ եք անում նման։ Երեք հենց զեկուցեցին, որ նաեւ
Այսպես ասած, տարիքով մի մարդ հարսանիք ուզում գնա, չի կարողանում 9-րդ հարկից իջնի, ես հանձնարարեցի, որ գնան, իջեցնեն, տանեն հարսանիք։ Գնալիս մաթեմատիկան, ինչ արեցիք։ Ես հանձնարարեցի, որ գտնեն մեր մեջ, տեսնեն մաթեմատիկոսը, որ մեկն է եւ արգեն եւ օգնեցին մեկ բալիկին այ։ 4 դասանի երեխա էր այ։ Ահա, հետաքրքիր։ Եվ որտեղ օրինակ վերջերս կարծացի Լոնդոնում օրինակ որոշել են սահմանափակել եւ իրազեկում են, որովհետեւ շատ անհեթեթ զանգեր են ստանում։ Հիմա գիտեք, հիմա ես նույնպես տեսնում եմ, որ արդեն կան զանգեր, որ պետք է արդեն, այսպես ասած, խնդրենք մեր ազգաբնակությանը, որ այդ զանգերով մեզ չանհանգստացնեն, որովհետև ինչքան շատ անում ես, այդքան իրենք ավելի շատ են քեզ տարբեր ուղղությամբ զանգեր ուղում։ Դրա համար պետք է մենք էլ մտածենք, որովհետև հեսա սկսեն արդեն առաջի դասարանի երեխաները զանգել եւ այդպես շարունակ։ Իսկ դուք, երբ որ աշխատանքի ընթացքում ձեր փրկարարները արձանագրում են, որ շատ հաճախ խնդիրները առաջանում են X կազմը, այսինչ կազմակերպությունը, օրինակ ջրմուղի վատ աշխատանքի պատճառով ինչ որ խնդիր է առաջացել եւ դիմում են մարդիկ եւ այլն, այդ թերացումները արձանագրվում են, առանձնացվում են եւ ներկայացվում գերատեսչություններին, ընկերություններին ծառայություններ մատուցում են։ Գիտեք, եթե ասենք օրինակը վերվել է ջրմուղի հետ կապված, եթե հարցը կապված է ուղղացը ջրմուղուն, զանգ է տալիս այնտեղ ղեկավարին եւ միասին հարցը լուծում են, վերջում են աշխատակիցը 911-ի աշխատակիցը զանգ է տալիս այդ քաղաքացուն, ասում է հարցը կարգավորել են, եթե չի կարգավորում շատ կարճ ժամանակում, միանշանակ մենք այդ հարցը զեկուցում ենք նաեւ վարչապետին։ Պարոն Հենցյան, բացի ցունամից Հայաստանում հնարավոր է ցանկացած աղետ եւ այս վերջին շաբաթվա ընթացքում երկու փարկաստու փոքր բալով երկրաշարժեր տեղի ունեցել, որքանով ենք մենք պատրաստ։ Գիտեք, ընդհանուր առմամբ երեք էլ մենք ունեցանք այսպես երեքու մոտ 4 մոտ 3.5-4 աստիճան բալ երկրաշարժ, բայց ընդհանուր առմամբ գիտեք, դա ինչքանով ենք մենք պաշտպանված, առաջին հերթին մեր շենք շինություններն են։ Ես ասացի, շատ շենքեր ունենք, բազմաբնակարան շենքեր, որ այսօր եթե լինի 7 բալից ավելի երկրաշարժ, մենք կարող ունենանք այսպես լուրջ խնդիրներ եւ խնդիրներ, բայց ընդհանուր առմամբ կա ծրագիր, սեյսմիկ ծառայության հայեցակարգով մենք ներկայացրել ենք ծրագիր, որ շենքերը պետք է ամրացնվեն, նոր կառուցող շենքերը, որ հիմա կառուցվում են։ Եվ ինչ են պատասխանում։ Դե ընդհանուր առմամբ շատը գումարի հետ է կապված, դուք գիտեք, դա մեծ գումարների հետ կապված խնդիր է եւ կամաց-կամաց արդեն քաղաքաշինության նախարարությունը այդ ուղղությամբ արդեն աշխատանքները սկսել է, որ պետք է շենքերը սկսեն ամրացնել։ Իսկ նոր շենքերը, նորակառույց շենքերը պահանջներին համապատասխանում են։ Ես գտնում եմ, որ այո, ավելի իրենք սեսմակայուն են եւ այսօր պահանջներին համապատասխան են նոր կառուցված շենքերը։ Պարոն նախարար, որքան են ստանում ներկայումս փրկարար ծառայության աշխատակիցները։ Ուրեմն փրկարար կոնկրետ ծառայության աշխատակիցները սկսած շարքայինից մինչև գեներալ տարբեր են աշխատավարտերը, բայց ամենացածր աշխատավարտը դա 65-70 հազար դրամ է։ Ահա, իսկ գեներալին է մինչև հասնում է 180-200, նայած այնտեղ նաև հաշվի են առնում քանի տարվա աշխատակից է եւ այլ եւ այլ։ Նախարարին է 240 հազար։ Սպասվում է, չէ՞, ինչ որ բարձրացում է։ Սպասվում է, իհարկե սպասվում է։ Իդեպ ձեր աշխատակիցները շատ չհիասթափվեցին այն փաստից, որ օրինակ նախագահը հայտարարեց, որ 100% ով գրեթե բարձրանալու է աշխատավարձը աշխատակիցների հունվարից, այնուհետև վարչապետը սառը ջուր լցրեց ասելով, որ հունիսից կամ հուլիսից եւ ոչ 100% ով, մոտ 40% ով, ինչ տեղի ունեցավ աշխատակիցները վստահ են։ Հունվարից կարծում եմ, որ փրկարար ծառայության աշխատակիցների աշխատավարձը կբարձրանա, կարծում եմ, որ հունիսին, եթե բարձրանա, հունիս հուլիս, կարծում եմ, որ նորմալ է, նորմալ։ Որքան է կազմելու օրինակ 60-65 հազար մոտավորապես երեք ստանա 100-110-120 հազար։ Դա նույնպես շատ չի, բայց այսպես ասած առաջիկ հայլը, որ կատարվում է, արդեն դրական է դա։ Իսկ համաձայնվում են աշխատել, թե լրկում են, որտե մի առիթով ասել էիք, որ պատրաստում եք մասնագետներին, հետո ավելի բարձր աշխատավարձ։ Հիմա էլ նույնն եմ ասում, որ եթե մենք աշխատավարձը չենք բարձրացնում, մենք կորցնում ենք լուրջ մասնագետներին։
որովհետև ինքը ստանում է 110, բիզնեսմենը իրեն տալիս է 200, 300 հազար, դրա համար աշխատակիցները գնում են, նորերն են գալիս, բայց պետությունը գումար է ծախսում, վերապատրաստում են, իրենց մասնագետներ են դառնում եւ մի քանի տարի հետո գնում են եւ կարծում են, որ առաջի քայլը, որ արվեց եւ արդեն հետագայում աշխատավարձերը կբարձրանա։ Որքան փրկարար ունի այսօր Հայաստանը? Մոտ փրկարար, միայն մոտ 4000 հրշեջներն են, այո, հրշեջներ, հիմա դեռ մի շվեցարական ծրագրով մենք հրշեջ չունենք, ունենք հրշեջ փրկարարներ, բոլորն էլ հրշեջ փրկարարներ են այսօր, մոտ 4300։ Պարոնյան, մարզերում ես տեսնում եմ, որ թե ասենք գյուղական համայնքների ճանապարհները որքան սարսափելի են, նույնիսկ քննար խոսվում է այն մասին, որ շտապօգնության մեքենան չի կարող հասնել կամ ասենք մարդուն հասցնել հիվանդանոց, հրշեջ մեքենաները ինչպես են աշխատում, դժվար չէ իրականացնել մարզերում։ Շատ դժվար է, որովհետև շտապօգնության մեքենան երևի ասենք, եթե գնում է դեպքի վայր, եթե ինքը մեքենան մի 4-5 տոննա է, ապա հրշեջ փրկարական մեքենայի մեջ միայն 10 տոննա ջուր կա, բացի իր ծանրությունից, դրա համար ինքը միջև մեքենան դեպքի վայր է հասնում, արդեն ինչ-որ տեղ նաև ուշացված է լինում, նայեց որտեղ, դրա համար մենք… Այս ինչպես պետք է լուծվի այդ հարցը, որտեղ նույնիսկ առաջի քայլը… Երթուղային տաքսիները հրաժարվում են հասնել այդ համայնքներ… Հիմա առաջին քայլը մենք արդեն արեցինք Տաուշի մարզում, Արծվաբերդ գյուղում մենք հրշեջ փրկարական մի խումբ ստեղծեցինք կամավոր սկզբունքով, տեղի բնակչությունը մեզ հետ հերթապահություն անում, մեկ-երկու հաստիկ տալիս ենք, իրենք էլ հերթապահություն են անում, այսինքն մենք մոտեցնում ենք այնտեղ մի 4-5 գյուղ, դրանով կարողանում ենք ապահովել, որ ավելի շուտ տեղ հասնեն այդ փրկարները, այո։ Որքան կին փրկարար ունեք դուք? Ես նաև հիշում եմ, որ կարծեմ սայլակավոր հաշմանդամներ կան, որոնք աշխատում են նախարարությունում։ Ընդհանրապես ինչպիսի աշխատանք են նրանք կատարում? Ընդհանրապես մեր սայլակավոր հաշմանդամները 26 աշխատակից ունենք արդեն, իրենք աշխատում են 911 և ճգնաժամային կառավարման կենտրոններում։ Ես շատ գոհ եմ, շատ լավ են աշխատում, այս վերջերս սեպտեմբերի 4-ին մեր տոններ և իրենք և երկեցին, մեզ հետ միասին և պարեցին, և կարծում եմ, որ մենք դեռ աշխատանքի կունենանք նաև մարզերում մեր հաշմանդամներին, որովհետև գիտեք, իրենց մոտ նոր, այսպես ասած, կյանք է առաջացել, իրենք լավ աշխատում են, անգամ հերթապահության են մնում, երբ ես առաջարկեցի, որ իրենք հերթապահության չմնան, նեղացան, և դրա համար ես որոշում կայացրեցի, որ իրենք էլ պետք է մասնակցեն։ Ինչ վերաբերում է մեր կանանց, մոտավորապես կարող եմ ասել, որ օրինակ ճգնաժամային կառավարման կենտրոնում 49% կանայք են։ Տղամարդիկ են ավելի լավ փրկարարներ, թե կանայք։ Իհարկե տղամարդիկ։ Ես պետք է տղամարդկանց մասին լավ խոսեմ, բայց ունենք լավ փրկարար։ Պետք է թե իսկապես այդպես է։ Եվ նայած ով ինչ աշխատանք է կատարում, դե տղամարդիկ ավելի շատ են, տղամարդիկ ավելի լուրջ աշխատանքների մեջ են տղամարդկանց ընդգրկում, բայց իրենք էլ մեզ հետ միասին փրկարական աշխատանքներ են կատարում։ Բանյեյցյան, չեք ուզում վերադառնալ ոստիկանություն, օրինակ անընդհատ քննարկումը որպես ոստիկանապետի հնարավոր թեկնածու, ոչ, ինչու՞։ Ոչ, միանշանակ ոչ, բազմիցս ասել եմ և կրկնում եմ, որ ես ի պարտքը իմ հայրենիքի առջև կատարել եմ 30 տարի ոստիկանություն։ Ընդհանրապես ոստիկանություն չեք ուզում վերադառնալ։ Ընդհանրապես չեմ ուզում, ես ուզում եմ լինել առաջին փրկարարը, և այստեղ ես իմ աշխատանքը սիրում եմ, չեմ ուզում դավաճանել իմ աշխատակիցներին, չնայած որոշումը կայացել է։ Որտեղ այստեղ այս օրերին կարծիքներ նաև հնչեցին, թե հնարավոր թեկնածու կարող եք մի օր համարվել ոստիկանապետ։ Չէ, բայց ինչի՞, Գասպարյանը իր առջև դրված խնդիրները շատ լավ կատարում է, լավ աշխատում է, մարդու այնտեղ աշխատի, ես էլ այստեղ աշխատեմ։ Ամեն մարդ թող իր գործով զբաղվի։ Հիմա ինձ հանձնարարել են փրկարական աշխատանքով զբաղվել, ես զբաղվում եմ փրկարական։ Բայց հանձնարարեն նորից գնաք ոստիկանություն։ Դե հանձնարարողը դա Հայաստանի Հանրապետության նախագահն է, հիմա ինքը հանձնարարել է Վլադիմիր Գասպարյանին, թող տեսնենք Վլադիմիր Գասպարյանը իր առջև դրած խնդիրները կատարի։ Ինձ էլ հանձնարարել է որպես նախկին ոստիկանության նախկին աշխատակից, բազմաթիվ դժգոհություններ կան այս կարմիր գծերի հետ կապված, ինչպես եք վերաբերվում։ Գիտեք, յուրաքանչյուր քայլ, որ նորություն կատարվում է, մշտապես էլ քննարկման առարկա է, կարծում եմ նորմալ ցիվիլ քայլ է, և ճիշտ եք համարում, որ մասնավոր ընկերություն է դրանով զբաղվում։
ճիշտ ասած այդ ուղղությամբ չեմ մտածել։ Մասնավոր է թե պետական, կարծում եմ որ կարգ ու կանոնը լինի, ընդհանուր առմամբ այդ ուղղությամբ մտածի քաղաքապետարանը։ Որը մեկը դեմ չի որ կարգ ու կանոն լինի, խնդիրն այն է որ մասնավորը թույլ տան քաղաքապետարանը այդ ուղղությամբ մտածի։ Թույլ տանք։ Ի դեպ վերջին օրերին շատ հետաքրքիր մեծ աժոտաժ առաջացրեց հասարակության շրջանում արձագանք 2013 օպերացիան ռազմավարական մարզումները պետության բարձրագույն պաշտոնատար անձանց աշխատանքը ռազմաքաղաքական որոշումների կայացման ժամանակ թեմայով։ Օրինակ բոլորի մոտ քննարկվում էր, ինչպես բոլորին այդ հարցներ հետաքրում, ինչպես կարող է բանակում չծառայած նախարարը հակնի համազգեստ։ Այնտեղ շատերը օրինակ չէին ծառայել, հա, զինված ուժերում չեն ծառայել նախարարներից շատերը, եւ տեսնում էինք զինվորական համազգեստով, եւ առաջին դեպքը չէր։ Դա նորմալ է։ Գիտեք, եթե մարդ չի ծառայել, գիտեք, զինված ուժերում, ես չգիտեմ ինչ խնդիր է եղել, որ չի ծառայել, բայց եթե համազգեստը մոռանանք, որ օրենքը թույլ չի տալիս կամ նշում է, որ դեպքերում կարող են բարձրաստիճան պաշտոն զբաղեցնել, դա դնենք մի կողմ։ Հա, մի կողմ դնենք, որովհետև օրենքը արգելում է, պետք է զինված ուժերում ծառայած լինել, որպեսզի կարողանաս բարձրաստիճան պաշտոն։ Ես դրական եմ տեսնում, որ համազգեստ են հակնում, եթե ուսումնավարժանք է, եթե զորավարժանք է, դրական է դա, թող մարդիկ հակնեն, բա հոգակացիական չեն գա այնտեղ մասնակցեն։ Միակ մարդը ես էի, որ փրկարարի համազգեստով էի, ես իմ համազգեստն եմ հակել եւ այնտեղ եղել եմ իմ համազգեստով։ Եվ ով ավելի լավ ցուցանիշներ ունեցավ, ով կա, ում կարելի է վստահել կառավարությունից։ Բոլորին էլ ես կվստահեի, որ յուրաքանչյուրի իր առջև դրված խնդիրը կատարեց, քաղ պաշտպանության հետ կապված բոլոր խնդիրները, որ արտակարգ իրավիճակների նախարարության կողմից դրվել էր, բոլորը շատ բարձր մակարդակով կատարել էին, բոլոր նախարարները։ Ո՞վ էր ամենալավը կրակում։ Ամենալավ կրակում էր Հասմիկ Պողոսյանը եւ մեր Հրանուշ Հակոբյանը։ Իսկ շնորհակալություն, պարոն Երիցյան, դուք շատ բարի եք, հաջողություն ձեզ, աստված անի, ևս որևէ մեկին փրկելու կարիք չլինի, հաջողություն ձեր գործերում։ Հարգելի հեռուստադիտող, այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, բարի գիշեր։